Նախկինում ունենք կառավարվող ստաբիլություն մենք, որտեղ քիչ թե շատ բոլորը ինքնագրաքննությամբ էին զբաղվում, այսինքն նախքան դու որևէ բան կգրեիր Facebook-ում, դու երկար բարակ մտածում էիր, թե արդյոք դա որտեղ կհասնի եւ այլն։ Ոչ բոլորը իհարկե, բայց մարդկանց միշտ վար զանգված վախենում էր տեսակետ արտահայտել սոցիալական ցանցերում։ Հիմա մենք ունենք իրավիճակ, որտեղ ցանկացած անձ կարող է իր ազատ տեսակետը արտահայտել ինտերնետում։ Սա մի կողմից դրական է, որովհետեւ ենթադրվում է, որ խոսքի ազատություն ունեցող երկրում այդպես պիտի լինի, մյուս կողմից ունի բացասական հետևանքներ, որովհետև ունենք նաև նեգատիվ կոնթենտ, այսինքն չգիտեմ վիրավորանքներ եւ այլն։ Այլ երկրներում, օրինակ չգիտեմ անգլիախոս երկրներում Facebook-ը դա կֆիլտրեր ավտոմատ, այսինքն բոլոր հայհոյանքները, սպառնալիքները եւ այլն ֆիլտրվում են, որտեղ մարդիկ այնտեղ նստած Facebook-ի աշխատակիցները դա ֆիլտրում են, բայց քանի որ հայերեն կոնթենթը բավականին դժվար է ֆիլտրել, եւ հոմանիշների առումով եւ հետո լատինատար հայերենը ֆիլտրելն էլ բավականին դժվար է, մենք ունենք լուրջ խնդիր, որ կան, չգիտեմ, հայհոյանքներ եւ այլն, բայց միաժամանակ ես չեմ համարում, որ կա այն աստիճան ատելության քարոզչություն, ինչպիսին փորձվում է ներկայացվել, որովհետև նախկինում էլ կային ատելության խոսքեր, մասնավորապես քաղաքասարակության ներկայացուցիչների հանդեպ, կարծում եմ մեզանից ոմանք էլ դրան բարբերաբար առնչվել են, ուղղակի նախկինում տարբերություն կար, որ դու չէիր կարող գնալ ոստիկանություն հաղորդում ներկայացնել կամ կարող էր գնալ ընկնել ինչ-որ երկար պրոցեդուրաների մեջ եւ դա որևէ տեղ չէր հասնելու։ Իսկ հիմա դու կարող ես գոնե փորձել օրինապահ մարմինների օգնությամբ քեզ սպառնալիքներ ներկայացնող մարդկանց համապատասխան պատասխանատվության ենթարկել եւ այս դաշտը ինչ որ պահի պիտի այդ տեսանկյունից նաեւ կառավարվի։ Ինչ վերաբերվում է սոցցանցերում կառավարության եւ մամուլի փոխհարաբերություններին, կառավարության սոցցանցերում կատարվող այսպես ասած հրապարակումները նորմալ երևույթ են մի շարք երկրներում։ Հիմնականում զարգացած երկրներում նախագահները պարբերաբար Twitter-ում որոշակի հայտարարություններ են անում, հետեւաբար այդ ամբողջ նեգատիվ վերաբերմունքը այդ երևույթին ես այնքան էլ ճիշտ չեմ համարում։ Սա եւս որոշակի զարգացման եւ համաշխարհային զարգացման տենդենսներին հարմարվելու երևույթ է ինչ-որ տեղ։ Լրատվական միջոցները եւ նրանց սեփականատերերը նոր ազատության պայմաններում չեն փոխվել։ Հիմա հաջորդ հարցը թե ինչն է փոխվել։ Այո, փոխվել է։ Նախկին մեզ քննադատողները այժմ այսպես կոչվում շատ ամոթխած են մեր մասին ինչ-որ քննադատություններ ներկայացնել, զուսպ են։ Սա խոսում է այն մասին, որ իրապես դա մեկ քաղաքական կենտրոնից ղեկավարվում է եւ որտեղ այդ քաղաքական կենտրոնը իշխանություն չունի, այդ այսպես կոչված քննադատողները մնացել են առանց իրենց բառապաշարով կրիշայի, առանց զոնտի եւ հիմա ապահովություն չունեն եւ կարծում եմ, որ պետք է իրենք նույնպես սովորեն ազատության պայմաններում գործելուն։ Եվ այդ վերափոխում ինչքան շուտ եւ իրենց խնդիրն է, ոչ թե մնացածի կամ սոցիալական ցանցերի կամ իշխանության։ Ես լիովին համաձայն եմ, որ կառավարությունը պետք է ունենա տեղեկատվական քաղաքականություն կոնցեպտ։ Այո, դա իրապես ցավոք սրտի հենց դրա այդ կոնցեպտի բացակայությունը ես նկատում եմ ոչ միայն ինչ որ փաստաթղթով գրված, այլ ինստիտուցիոնալ, թե դա ինչպես պետք է իրականացվի, նկատում եմ, որ կառավարության այս պայն կառավարության կողմից իրականացվող քաղաքականության գործողությունների խոսափողը պետք է ոչ միայն Նիկոլ Փաշինյանը լինի կամ մեկ երկու նախարար, դե ասեմ նախարարներն էլ կոնցեպտուալ առումով այն չեն ներկայացնում, ինչ որ Նիկոլ Փաշինյանը, այլ պետք է լինի իրապես տեղեկատվական կենտրոնը։ Ես հույս ունեմ, որ նոր այդ տեղեկատվական ինչ որ կառույց կա, որը նոր ուրեմն նույնպես ձևավորման փուլում է, կհասցնի կկարողանա այդ իր գործառույթը իրականացնել, չեմ խոսում էլ Մամլո խոսնակների ինստիտուտը, որը պետք է սովորեն ուղղակի, ինչը երբ ոնց ներկայացնել, որպեսզի տարաբնույթ մեկնաբանությունների տեղ չթողնեն։ Եվ այս հենքի վրա, երբ որ այդ տեղեկատվական քաղաքականությունն ասած որպես քաղաքականության գործիք է դա, կարծում եմ կառավարությունը պետք է կարևորի դա, այդ պարագայում դաշտը, այսինքն սուրբ տեղը թափուրչիմն եւ գալիս է ապա տեղեկատվությունը։ Խնդիրն այլ քննադատությունը չէ, պետք է քննադատել, պետք է առաջարկել, խոսքը վերաբերում է գիտակցված, կանխամտածված դեզինֆորմացիային, ապատեղեկատվությանը, որը հանրային կարծիքում ազդեցություն են ունեն իմաստով, որ մարդիկ կա տարբեր տեղեկությունների հիման վրա են ձևավորում իրենց կարծիքը։ Եվ հիմա տեսնելով, որ չկա այդ տեղեկատվական քաղաքականության այդ ինստիտուտը, փորձում են հանրային կարծիքի վրա ազդել ապատեղեկատվության միջոցով, եւ սա պետք է մտահոգիչ լինի։ Եվ երբ որ լրատվական միջոցների այդ խմբագիրները խոսեին կերտ տեղեկատվություն դրամադրող կայքերի մի մասը հələ բանով են, շահույթով են դուրս գալիս այս ամենից, որովհետեւ ահռելի քանակիտ գովազդ են ֆռացնում այդ։ Եթե նկատել եք, կա մի քանի տիպի կերտ տեղեկատվություն դրամադրող կայքեր, կան այն ամենաախպային տեսակը, որը ասենց շատ դժվար է գտնել բուն նյութը, որովհետեւ ամբողջը պարփակված է գովազդներով, ու այդ կայքերը տենց հայտնի են շատ տարօրինակ անուններով, հասցեներով, որ նայեք, օրինակ ես իմ ինչ որ լավ լուրեր պրո, ամենաթարմ լուրեր ռու բաներ, ինչ որ անիմաստ բաներ են, բայց իրանք բավականին ազդեցություն ունեն, որովհետև իսկապես մեդիագրագիտության խնդիր կա, այսինքն ամենամեծ խնդիրը մեզ մոտ դա գրագիտության խնդիրն է, հանրությունը չի սովորեցվել, չի թացը չորից տարբերելու ամենապրիմիտիվ սկզբունքները, այսինքն եթե մարդիկ գոնե մի քիչ կրթված լինեն այս հարցերում, ինչ ասեմ, 70% խնդիրները դուրս կգան։ Ներողություն, մենք խոսեցինք, որ հենց հիմնական հարգված մեդիա միջոցներն են խաբվում այդ կեղծ ֆեյք լուրերին եւ պաշտոնական իբրև Արձագանք ներկայացնում, այդ դեպքում ի՞նչ ակնկալում։ Չէ, այստեղ մի վական, եկեք տարբերենք, այլ տեսեք մեր քննարկումը արդեն մեդիագրագիտության խնդիր ունի։ Մի բան է, ինչ որ մի մարդու կարծիքը արտատպել եւ միգուցե կարծիքը սխալ կարծիք է պարունակում։ Արտատպել նշանակում է լեգալացնել եւ ներկայացնել։ Չէ, կապչունեմ, կներեք, եթե օրինակ ինչ ասեմ, ինչ որ մի երկրի նախագահ ինչ որ մի բան հայտարարի, դուք դա արտատպեք, հետո բարձի որ դա սխալ էր, սխալը դուք խնդրեմը, ձեր խնդրեմը կարող է լինի մեկը, որ եթե ինչ որ մեկի դեմ է ողված եղել, դու այդ երկրորդ մարդուց կարծիք չեք վերցրել եւ տպել եք միայն միակողմանի, դա է ձեր խնդրեմը։ Իսկ այն որ այդ մարդը հայտնի փորձագետ է, որը տպագրվում է բազմաթիվ արտասահմանյան ուրեմն պարբերականներում եւ այդ մարդուն ֆեյք անվանել չի լինի ոչ մի ձևով։ Այդ մարդը եթե սխալ կարծիք է հայտնել եւ դուք արտատպել եք, դա ձեր խնդրեմը չի։ Ձեր խնդրեմն է մենակ եթե դուք չեք հարցրել նաեւ մյուս կողմին։ Այդ դա խնդրեմ է ու դա շուտվա խնդրեմ է, որտեղ հայաստանյան մամուլը շատ ընդունված է վերցնել մեկ կարծիք։ Այսինքն մենք ստեղ ունենք տարբերենք եկեք կեղծ նորությունը, որը տարածվում է բացարձակ որպես դեզինֆորմացիա, հա։ Տարբերենք ինչ որ մեկի սխալ կարծիքը արտատպելու, դա լրիվ տարբեր բաներ են, որտեղ երկրորդ դեպքում կա կոնկրետ տեր այդ կարծիքի եւ մամուլը կարող է ուղղորդել դեպի այդ մարդը, ասի այս մարդն է եղել եւ այլն։ Հիմա օրինակ հիշենք նույն Աջեմօղլու դեպքը, հա, դա կեղծ նորություն էր, որովհետեւ ոչ մի փաստ տակը չկար։ Եվ Աջեմօղլուի դեպքը ուներ իր խնդրեմը, այն էլ որ կառավարությունը շատ ուշ արձագանքեց, փաստացի մի օր այդ լուրը պատտվեց, լեգալիզացվեց, որովհետեւ դրա վրա հələ մի հատ էլ վերլուծություններ արվեցին։ Ու նոր երեկոյան հերքվեց, ընդ որում Facebook-ի միջոցով, եթե Facebook-ով ես դու կոմունիկացիան անում, դա ենթադրում է օպերատիվություն, որտեղ Facebook-ի կարևոր սկզբունքներից մեկն է, որ դու կարող ես պարզապես մտնել միանգամից գրել, որ սա սուտ է ու պրծնել, չէ՞, քեզ այս չի պահանջվում մամլո հաղորդագրություն, հաջորդ օրը ասուլիս եւ այլն եւ այլն։ Այնպես որ այստեղ օրինակ կառավարության կողմից կիքսը հենց նրանում է, որ շատ ուշ են հերքել, ու այդ ապատեղեկատվությունը ֆռացել է, հերիք էր մեկ վարկանում հերքումը տային, այդ թեման կփակվեր ու սա օրը չէր ֆռա, ինչ որ ահավոր քսենոֆոբական հոդվածներ էին, միթե օղլուն մեզ պետք է գա սովորացնի, բան ինչ որ sense բաներ էին տպվում այդ չեղած բանի վրա։ Հենց որ եկեք տարանջատենք չեղածը եւ սխալ կարծիքը ու հասկանանք մի բան, ապատեղեկատվություն տարածելու համար մեծ ռեսուրսներ պետք չեն։ Բայց այդ ապատեղեկատվության հետ սխալ վարվելը հետագայում պահանջում է մեծ ռեսուրսներ մաքրելու դրա ազդեցությունը, որովհետև շատ պարտ բան ասեմ, ոնց որ պարոն Սարգսյանն ասաց, եթե դատարկ տեղա մտնում, մտնում են այդ ապատեգացություն տարածողները, հետո վակում ես թողում, այդ վակումի մեջ դրանք մտնում են, իսկ դա ստուգված գիտական փաստ է սոցցանցերում յուրաքանչյուր կեղծ նորություն շատ ավելի մեծ տարածում է ստանում, քան դրա հերքումը։ Ինչքան ուզում ես հետո հերքի, մեկը դու տակ ես տալիս։ Դրա համար պետք է այնպես անել, որպեսզի գործը չհասնի հերկմանը, կամ էլ հերկումը լինի անմիջապես, առավելևս որ այդ գործիքը կա, Facebook-ը կա, բոլորը այդ Facebook-ը կարդում են, նենց չի որ դու խնդիր ունես, հետո մարդկանց հետևից վազես, ինչ որ բան ապացուցես։ Հենց որ այդ գործիքները պարզապես պետք է ճիշտ օգտագործվեն։